Ազգային ժողովում ընտրվելուց ժամեր անց հանդիպեցին Մարդու իրավունքների նոր պաշտպանն ու նրա աշխատակազմը։ Միմյանց ներկայացնելու գործը ստանձնել էին Ազգային ժողովի Հանրապետական փոխնախագահ Հերմինե Նաղդալյանն ու Պետաիրավական հանձնաժողովի ղեկավար, կրկին իշխանության ներկայացուցիչ Հովհաննես Սահակյանը։ Ազգային ժողովի փոխոսնակն օմբուդսմենի ներկայացումը փորձեց ավելի ծանրակշիռ դարձնել։ Մեր երկրի նախագահի, ազգային ժողովի, մեր քաղաքական ղեկավարության անունից ես եւ պարոն Սահակյանը այսօր պատիվ եւ առաքելություն ունենք ձեզ նաեւ Հայաստանի Հանրապետության ողջ հասարակությանը ներկայացնելու Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին։ Սերժ Սարգսյանի վերջին ելույթը, որին այս օրերին հաճախ են հղում անում պաշտոնյաները, չշրջանցվեց անգամ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացման ժամանակ։ Նոր սահմանադրությամբ, ինչպես օրեր առաջ Հայաստանի Հանրապետության նախագահ խոսեց, ասաց, որ մենք նոր շունչ եւ նոր փուլ ենք մտնում։ Մենք ստացել ենք նոր շունչ, նոր փուլ մտնելու համար։ Հովհաննես Սահակյանը գովեց Արման Թաթոյանին, երեկվա փակ գաղտնիքի վարկության արդյունքները վկայակոչելով շեշտեց, թե նրան ոչ միայն իշխանության, այլև ընդդիմության ներկայացուցիչներն են վստահության քվետվել։ 96 կողմձայները եւս մեկ անգամ շեշտելով, պետք է նաեւ շեշտենք, որ դա ամբողջ քաղաքական դաշտի ներկայանակի վստահության քվեն է, նրան ելույթներ, այն դրական գնահատականը, որը հնչեց նույնիսկ շատ արմատական ընդդիմադիր գործիչների կողմից, դա նախ եւ առաջ պարտավորեցնող է պարոն Թաթոյանի համար, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի համար։ Ճանապարելով հյուրերին, Արման Թաթոյանը չշփվեց դահլիճում հավաքված իր աշխատակիցների հետ, խնդրեց միանգամից անցնել աշխատանքի։ Լրագրողներին Թաթոյանը հավաստիացրեց, որ առայժմ աշխատելու է գործող թիմի հետ։ Օմբուդսմենի աշխատակազմի հանրային կապերի պատասխանատու Ռոնա Ահարոնյանի փոխանցմամբ Կարեն Անդրեասյանի հրաժարականից հետո ազատման դիմում է գրել միայն նրա մամուլի խոսնակ Շուշան Դանիելյանը։ Եվ աշխատակազմն էլ ուզում խնդրեմ ասենք սովորական աշխատանքային ռեժիմին, հա՞։ Մարդու իրավունքների նոր պաշտպանն այսօր էլ չհստակեցրեց, երբ է այցելելու կալանավայրում գտնվող քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարիին ու նոր Հայաստանի անդամ Գևորգ Սաֆարյանին, ասած ժամանակ է պետք ուսումնասիրելու քաղաքական հնչեղություն ստացած գործերը։ Դա չի ենթադրում ինչ-որ սիրողական մակարդակի հայտարարությունները կարդալ, դա պետք է խորությամբ նայել, գործի նյութեր միգուցե կան եւ այլն, դրա հիման վրա գնահատականներ անել։ Լարիսա Ալավերդյանը նոր պաշտպանին ժամանակ տալու կողմնակից է։ Այնուհանդերձ ազատության լրատվական կենտրոնի եթերում առաջին օմբուդսմենը կարծիք հայտնեց, թե այն, որ պաշտպանի թեկնածուն ծանոթ չէ հայտնի գործերին, շատ վատ տպավորություն է թողնում հասարակության վրա։ Ես իրենից պահանջվելու է հիմա, այո, հենց առաջի օրվանից ինքը մտնի գործի մեջ, այսինքն չեն ասելու դիմա ժամանակ տանք ծանոթանալու, ինչը կարող է պատահի ուրիշ տեղից եք եկել ասելու, եթե դու մարդու իրավունքների պաշտպանության մեջ հայտնի ես, բարի եղիր ամիջապես սկսի։ Ժառանգությունից Զարուհի Փոստանջյանը նոր պաշտպանից մեծ ակնկալիք չունի, փաստարկը հետևյալն է. նախորդներն ի տարբերություն Թաթոյանի պետական պաշտոնյաներ չեն եղել։ Տվյալ անձը, ով պաշտպանել է խոշտանգողի իրավունքը, այս պայդրությամբ չի կարող լինել այս կողմում։ Վերջին 10 տարիների ընթացքում Հայաստանում տեղի ունեցան բազմատիպի, բազմաշերտանի մարդու իրավունքների զանգվածային խախտումներ, եւ դու քաղաքացի ես, եւ նաեւ իրավաբան ես, եւ նաեւ դու գտնում ես, որ դու իրավապաշտպան ես, ապա դու իրավունք չունեիր լռելու։ Մինչդեռ մենք իրեն միշտ մենք չենք տեսել։ Իդեպ նա հայտնի է դեզ որ